Կառավարությունը կրկին խորհրդարանում է բյուջեի նախորդ տարվա կատարողականն են ներկայացնում, ներկա է նաև վարչապետը։ Ընդդիմադիր պատգամավորներն առիթը բաց չեն թողնում։ Օշտորային գոտում վարչապետի իբրև ստեղծած ձեռնարկության մասին լուրերն են փորձում ճշտել։ Տիգրան Սարգսյանը հերքում է, ասում է, սրբարտանք է, հերյուրանք։ Սա անհեթեթություն է։ Օֆշորային գոտու առանձնահատկությունը հենց այն է, որ ցանկացած մարդ կարող է ուրիշի անունով ձեռնարկություն բացել առանց նրա թույլտվությունը ստանալու։ Որևէ առնչություն չունեմ այդ օֆշորային ձեռնարկության հետ։ Որևէ մեկին չեմ լիազորել, գրանցել իմ անունից, կամ ես ինքս որևէ օֆշորային ձեռնարկություն չեմ գրանցել, ոչ միայն Կիպրոսում, այլ աշխարհի մնացած բոլոր օֆշորային գոտիներում։ Վարչապետի խոսքով բոլորն են հասկանում, որ այդ ձևով փող չեն լվանում, սա ուղակի վարկաբեկելու լավագույն միջոցներից է, իսկ նման մեղադրանքների արդեն հանգիստ է վերաբերվում։ Սա ոչ վերջին մեղադրանքն է, ոչ էլ առաջին։ Այդպիսի փորձեր իմ անունը կապել տարբեր տիպի սկանդալային պատմությունների հետ վերջի 20 տարիների ընթացքում բազմաթիվ են, բազմաթիվ։ Տիգրան Սարգսյանը պատասխանեց նաև բյուջեի կատարողականի վերաբերյալ հնչող մեղադրանքներին. 2600 էջանոց չարադրված հաշվետվության ուղիղ կեսը 1300 էջը ոչ ֆինանսական հատվածին է նվիրված, ներառված են բոլոր ծրագրերը։ Ֆինանսական ծախսերն էլ ներկայացրել են ամեն օր ու ամենքին հասանելի։ Մենք աշխարհի հնգյակի մեջ ենք մտնում պետությունների, որ օնլայն ռեժիմով ամեն օր ներկայացնում ենք հանրությանը հաշվետվություն բյուջեի կատարման վերաբերյալ, ամեն օր դուք կարող եք իմանալ, քանի գրիչ, քանի մատիտ, ինչ գնով, որտեղից ենք մենք ձեռք բերել։ Սա թափանցիկության ամենաբարձր մակարդակն է, որ այսօր աշխարհում գոյություն ունի։ Խորհրդարանական ընդդիմությունն ու այլ ընտրանքը բյուջեի կատարողականն անբավարար են համարում, ասացին դեմենք վարկելու, օյեկն ու հանրապետականը կողմ են։ Ազնիվ Կարապետյան, ՀԱՌՓ Միքայելյան, ժամը լրատվական։